Պարսպան Աբրահամյան, վարչապետը երեք ասուլիսի ընթացքում նշեց, անդրադառնալով բանակին, որ իրենց տեսակետն այն է, որ պետք է անցնել պրոֆեսիոնալ բանակի, բայց դա չպետք է լինի այնպիսին, ինչպիսին պայմանագրային բանակն է, հա, այսինքն 15-օր գնալ կալ է, իրենք այդ մասին անընդհատ բարձրաձայն են, ուզում էին իմանալ ձեր տեսակետը, արդյոք դուք այս մոտեցմանը կողմնակից եք, և եթե ոչ, ապա ինչպիսին է ձեր տեսակետը, ինչ ուղղությամբ պետք է գնան բանակի բարեփոխումը։ Շնորհակալ եմ շատ կարևոր հարցի համար։ Ինքս համարում եմ, որ զինված ուժերի արդիականացումը և վերականգնումը այլ ընտրանք չունի։ Այլ է խնդիրը, որ իրականում հողի վրա գործընթաց տեղի չի ունենում։ Այս առիթով ես արդեն խոսել եմ, հետպատերազմյան իրավիճակի մեր կարևոր խնդիրը, կարևոր երկու խնդիրներից մեկը զինված ուժերի վերականգնումներ, որովհետև մենք ունեցել ենք տարածքային մարդկային կորուստներից բացի հսկայական սպառազինության զինամթերքի կորուստներ, որոնք պետք է վերականգնել, և երկրորդ հարցը, նոր իրավիճակ է ստեղծվել մեր շուրջ, և պաշտպանական առումով, և առասարակական վտանգային առումով, և այս իրավիճակում անխուսափելիորեն պետք է գնալ զինված ուժերի արդիականացման։ Բայց մենք ունենք իրավիճակ, երբ նոյեմբերի 9-ից հետո իար հետևից կար ժամանակում փոփոխված պաշտպանության բոլոր նախարարները հայտարարեցին, որ մշակվում է զինված ուժերի բարեփոխումների հայեցակարգ, որի հիմա վրա պետք է տեղ ունենա այդ գործընթացը, դրա մասին խոսեց Վաղարշակ Հարությունյանը, դրանից հետո խոսեց Արշակ Կարապետյանը, դրանից հետո խոսում է Սուրեն Պապիկյանը, բայց մեկ տարուց ավել արդեն անցել է, որևէ հայեցակարգ չկա։ Ավելին, 2022 թվականի պետական բյուջեն հաստատվել է, դրանում հաստատվել է նաև ռազմական բյուջեն, իսկ ռազմական բյուջեում զինված ուժերի բարեփոխումների հարցը դրված չէ։ Այսինքն մի կողմից իհարկե ունենք զինված ուժերի բարեփոխումների խնդիր, բայց իրականության մեջ իշխանությունը որևէ լուրջ քայլ չի ձեռնարկում այդ բարեփոխումների իրականացման համար։ Ձեր հարցը խնդրեմ ներկայացեք։ 24 News